Ես պատերազմի ժամանակ բոլոր այն ծնողներից ու զինվորներից, որոնց հերոսական լեգենդար պայքարը թուրք ադրբեջանական ազերի բաշխիբոզուկների դեմ, ես եւ բազմաթիվ լրատվամիջոցներ, այդ թվում առավոտ, հրապարակ եւ մի քանի սայթեր չեն կարող ցուցաբանել, որովհետեւ կառավարության չինովնիկները արգելում էին մեզ. Ասում էին, եթե դուք լուսաբանեք, ապա դա կհամարվի օրենքի խախտում, դա երբեք պատճառը, որ մենք չենք կարողացել լուսաբանել այն հերոսական կռիվը, որը մենք լուսաբանում էինք ապրիլյան 2016 թվականին. Չեմ ուզում երկարացնել, խնդրում եմ հասկացեք, իշխանություններ են, ճիշտ է, Մամիկոնն ասում է մի քաղաքականացրեք, բայց ես չեմ քաղաքականացնում, ես իրենն եմ կոչում իրենց անուններով, եւ այս օրերին, ես միշտ ընթերցում եմ փակագծերն բացում, Հովհաննես Թումանյանը, Թումանյանի գործերն եմ ընթերցում եւ ավելի շատ ընթերցում եմ, երբ որ ասում էր ապրեք երեխեք, բայց մեզ պես չապրեք. Եվ դա այդ պատճառը, որ ես ուզում էի ապրեք թումանյանական օրերին, ոչ թե հիմա, կներեք նորից, փակագծեր են բացում, իշխանության եզերը չտորեցին մենք լուսաբանում։